Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական լրիվ հերթական թողարկումն է Փարեվցիզի։ Այսօր Արևմտյան Հայաստանի անկախության օրն է։ Այսօր հրանտիկի նշադակին օրն է։ Ֆրանսիոս սենատունից Փակմին դեմ բաժամիջոցներ գիրառելու գոչի վերաբերյալ քանաձևը։ Հայկական հարցը ֆրանսիական հարց է, ռետայո։ Ամենևին արբադահական չէ, որ Հնդկաստանի գզին է Հայաստանի, իսկ Իրանը նույնիսկ կսպառնա Փակմին, ոսկանյա։ Հայաստանին և Հարեգիս տարածքներին հայ արյական ցեղերով վերաբնակեց մամասին։ Ֆրանսիական Տոգոբան Թատոնը տեղի ունենա նրանքույնը պարային ներգրավման առաջնախաղը։ 2018 թվական հունվարի երզնկային զինադադարային ետք Փորշևիկյան Ռուսաստանը որոշելով իր զորքերը դուրս բերել Արևմտյան Հայաստանի տարածքին հրաբարեկեց Թուրքիայի մասին թեկրետ, որը գնահատեցեր ինչպես ռուսական զորքերի դուրս բերում, այնպես էլ Արևմտյան Հայաստանի հայերու ինքնորոշում, ինչև անոնց անգախացումը։ Մուտրոսին զինադադարեն հոգմիջև Միացյալ Նահանգներու 28-րդ նախագահ Ուդրո Վիլսոնին իրավարար վճիռը Հայաստանի անկախության հարցը կդառնա միջազգային իրավունքին հարց։ Այն փանեին ետք երբ 2015 թվական փետրվար 26-ին Բողոսնու Բափաշան հուշագրի ներգրավցուց Վերսալին խաղաղության կոնֆերանսին և 19 թվական մայիս 15-ին կազմեց կառավարության Արևմտյան Հայաստանի տարածքը Հայաստան փաստացի ճանաչվեցավ, այնուհետև Սան Ռեմոյին համաժողովի շրջանակները Հայաստան իրավական ճանաչվեցավ որպես դաշնակից և Միացյալ Դերություններու մաս, երբ քերագուն խորհուրդը Թուրքիոն ստորագրելու համար ներգրավցուց Սևրին դաշնակիրը։ Թուրքիոն նոր հայկական պետությունը ճանաչեց 2020 թվականին հունիս 25-ին որոշել, որ հայկական պետության մայրաքաղաքը լալու է Երզրումը, Գարինը։ Այնուհետև Սերբիան Թաշնակիրը ստորագրվեցավ Թուրքիո Թաշնակիրի և ասոցացված դերություններու Հայաստանի կողմը 20 թվականի օգոստոս 10-ին, որով համաձայն հայկական պետությունը ճանաչվեցավ Իքրիշխան և Անգախ, ինչպես դա արդեն նրաց էին Թաշնակիրի դերությունները Արևմտյան Հայաստանի քավառներու նկատմամբ։ 20 թվականի նոյեմբեր 22-ին Միացյալ Նահանգներու 28-րդ նախագահ Ուդրո Վիլսոնի ստորագրած արբիտրաժային որոշումը վերջնականապես լուծվեց Արևմտյան Հայաստանի և Թուրքիո միջև սահմաններու հարցը։ Ես մարդմն եմ, ով կհասկնա սեփական ժողովրդին աբրած ցավը և կգրի ասպերը, իր հարցազրույցներ մեկը ինքնին ասպես բնորոշած ենա։ Հրանտ ինքը թավաթրաբար սպանվեցավ 2007 թվական հունվար 19-ին Շիշրի գտնվող Ակոսին խմբրակատունին առաջ, հետևեն արձակված 3 գրագոց են։ Աս հանցագործությունը գալի է բադահականություն կամ սխալմուկ համարել, եթե դինքը հայտնած չլար միջազգային հարության ու շատրության կենտրոնը։ Իսկ նահանգը հայտարարած այն պարզ պատճառով, որ փորձած էր հակադրվել թուրքական իշխանության օրենքներուն ու հասարակական գարտիկին, դինքը կխոսեր Արևմտյան Հայաստանի ցավին մասին։ Հրանտ ինքը չնայած մահվան սպանալիքներով ներքզախրաբարակումը հոդվածները և ելույթները մշտապես կփարձեցներ հայրու դեմ իրականացված ցեղասպանության հարցը, կխոսեր Թուրքիո խոսքի ազատության անհրաժեշտության մասին, կփարձրանալ լրության մատնված տաբու հանդիսացող շատ թեմաներ։ Անոր զավալած ակտիվ գործունեության շնորհիվ Թուրքիոյ սկսեցին խոսի ցեղասպանության մասին, հիշեցուց Թուրքիայի համայնքին գոյության և անոր իրավունքներու պաշտպանության անհրաժեշտության մասին։ Անոր սպանությունը ետ Կոստանդնոպոլիսի մեջ տեղ ունեցան բազմահազանոց ցույցեր, սպանությունը ետ Հրանտ ինքը դարձավ ազատության խորհրդանիշ, իրավունքներու պաշտպանության համար ոտքի կանգնած յուրաքանչյուր մարդուն համար։ Թինքին սպանությունը ստիպեց իրից կողմեն հիմնված պարբերականի խմբակադան շենքին քով հավաքված բազմահազանոց ամբոխին միացան բացական չիլ, բոլորս հայ ենք, բոլորս հրանտ ենք։ Սպանությունը իրականացնելու գազկազանքով թուրքական Սամսուն քաղաքի ավտոգանը ոստիկանություն ձերբակալած է 17 դամի օգյուն Սամսատին, որ առաջինիս քարցաքնության ադեն խոստովանած է իր մեղքը։ Չնայած անով, որ Սամսատը խոստովանած է իր մեղքը, այնուամենայնիվ թինքին սպանության բոլոր մանրամասները թերթ չեն բացահայտված։ Ֆրանսիոս սենատը 236 կողմ և 1 թեմ ցայնով ընդունած է Փակմին դեմ բաժամիջոցներ կիրառելու կոչին վերաբերյալ փանաձևը։ Հիշեցնենք, որ Ֆրանսիոս սենատն այսօր կքննարկի 2023 թվական թեկտեմբերի 1-ին առաջարկված միջկուսակցական փանաձևը ուղղված Արցախը Փակմի ռազմական ագրեսիան դադարելուն և Հայաստանի թեմ ագրեսիային հետագա փորձերը և դարձքային ամբողջականությունը խախտելը կանխելուն։ Ֆրանսիոս սենատը Փակմին դեմ բաժամիջոցներ կիրառելու փանաձևի շուրջ ընթացող լսումներուն ատեն փանաձևի նախագիծին հեղինակ սենատոր Բրյունո Ռետայոն իր ելույթը սկսած է Անատոլ Ֆրանսի մեջբերումով, ինչ որտեղ արևելք մեր քույրերը կմահանան։ Ֆրանսացի քրողին այս խոսքերն ասված 2016 թվական Օսմանյան գաստության մեջ հայրու դեմ իրականացված ցեղասպանության ատեն Ռետայոն այնուհետև հիշեցուցած է, որ 2023 թվական սեպտեմբերին Արցախին ողջ հայ բնակչությունը ընդամենը 3 օր լքած է հայրենի հողը։ Հայկական հարցը ֆրանսիական հարց է, ասաց սենատորը, ընդգծելով, որ փանաձևի նախագիծը միջկուսակցական է և ադգխոս է Ֆրանսիոյ միասնական դիրքորոշման մասին։ Սուտն ու բռնակալությունը կերթան ցերկ ցերկի տված, ասաց Բրյունո Ռետայոն, խոսելով Ալիևին ռեժիմին մասին, Փակ
Ամենևին ալ պատահական չէ, որ ընդկաստանը գզին է Հայաստանը, իսկ Իրանը պարբերաբար ունի կսպառնա Փակվին բարբարոսական վարչախումբին եւ կզուշացնի Թուրքիան։ Ասմասին Telegram ալիքը գրած է Երևանի Պետական Համասարանի Արևելագիտության ֆակուլտետի Իրանագիտության ամբիոնին Վարիջ Վարդան Օսկանյան։ Ընդկաստան պաշտոնապես արձագանքած է, որ ըմբռնումով կմոտնա Պակիստանի տարածք հաբեկչական շրջան արդել խմբավորման հերթիռներու եւ աթսիների միջոցով հասցված իրանական հարվածներուն, քանի որ պետք է զրո հանդուրժողականություն դրսեւորվի հաբեկիչներու նկատմամբ։ Պատգերստական ավելի լայն եւ ավելի հետաքրքիր, որովհետեւ հարվածներով նախորդած են Հնդկաստանի արտգործնախարարի Նայցն Իրան, իսկ այդօր ընթացքը նաեւ քննարկված էր հնդկական հյուսիսարավ տրանսպորտային հանգույցին կարևոր փաղաթիչ իրանական չաբահար նավահանգիստի ենթակառուցվածներուն լայման հարցը։ Անպայմանները, երբ Իրան-Ամեդ Եմենյան հութիները փաստաթյորեն սահմանափակած են գամիծովով բեռներով դեղաշարժը, հնդկական հյուսիսարավն ավելի հրապարուճ եւ արձական է դարձած աշխարհին համար, իսկ իրանական չափարի մրցակիցը Պակիստանյան Քվադյան է, ուստի իրանական հարվածը կրկին Բազմակողմ է աշխարհակահական առումով։ Ուղերձը շատ հստակ է եւ խոր է։ Կարմիծով հավատանք չէ, Պակիստանը ընկայուն եւ ահաբեկիչներին տարածքը պատասպարող պետություն է, իսկ Թեհրանը հաշվի չի նստել իսկ ադրի միջուկային գարկավիճակին հետ։ Ուստի Հնդկաստանից սկսվող Իրանի տարածքով անցնող հյուսիսարավն է դառնալու հնդկական թերակղզին Եվրոպային կապող ամենագարջ եւ անվտանգ միջազգային ուղին։ Թուրքական միջանցքի եւ Հայաստանի տարածքով ադրի անցկացումը ուղղակիորեն կհագասե թե հնդկական թերանական շահերուն։ Ուստի ամենևին ալ պատահական չէ, որ Հնդկաստանը կզինե Հայաստանը, իսկ Իրանը պարբերաբար ունի սկսպառնա Փակվին բարբարոսական վարչախումբին եւ կզգուշացնի Թուրքիան։ Հետևաբար Հայաստանի շահերն են կփխե կողմը ցքիլ պատրանքներ եւ քրտնաջան աշխտիլ ասիագանաց երկու հսկաներու հետ թառնալու հենց հյուսիսարավին մասնակից եւ լրջագույն աշխարհական այլընտրանք արեստացին Փակվին, որը դաշնակցի Հնդկաստանի դշնամի Պակիստանի եւ Իրանի դշնամի Իսրայելին հետ գրաձենա։ Հայաստանը գամոջ կծառի արևմուտքի եւ արևելքի միջև թարանալով միջազգային դարանցի կարևտորին խաչմերուկ, որը կգապի արևելքը արևմուտքին հետ։ Այս ճանապարհը կոչվի Մետաքսին ճանապարհ։ Հայաստանի աշխարհագրական հարամարտիկն ունի նաեւ ռազմավարական նշանակություն, ապահովելով Քերիշխող դիկտատաշրջանը։ Հազարամյակներով ընթացք Հայաստանի հարևանությամբ ձևավորվածության բազմաթիվ պետություններ եւ գաստրություններ, որոնք պայքարեին Հայաստանի նկատմամբ իշխանության համար։ Հին աշխարհին քեթե բոլոր հզոր պետությունները փորձած են գրավել հայկական լեռնաշխարհը, որը հայտնի է Արատա Արմանին, Այրի, Հուրի, Միտանի, Հայասար, Արադուր, Արտու, Արմենիա եւ այլ անվանումներով։ Հայաստանը ունի հարմար աշխարհական դիրք, կատմասին գվգայ նաեւ շումերական, ակադական, եգիպտական, խեթական, ասորական, բաբելոնական եւ այլ պետություններու արձանագրությունները, սակայն Հայաստանին գրավում է հեշտ կորչել, քանի որ Հայաստանը հդմուտ քաջարի մարտիկներ, որոնք թայ շարունակ համարձակ հակահարվածներ հասցել են իրենց շնամիներուն։ Հայաստանը եւ հարագից տարածքներին հայ-արական ցեղերի վերապնակեցման մասին հոդված ամբողջությամբ կարկա է Վեստերմենիա TV-ին գայքը։ 2024 թվական հունվար 19-ին եւ 20-ին Ֆրանսիա Հանրապետության Լիոնի մերձակա քաղաքը Տոբոգան Թատոնը կգայանա ֆրանսիացի անվանի խորեոգրաֆ Մուրադ Մերզուկիի նրանքույն ապարային ներգրավման առաջնախաղը։ Ծրագրին իրականացվի Սաթի Աթղ Թատերագամիության հետ համատեղ ծրագրին մեջ ընդգրկված են ֆրանսիացի եւ հայ արտիստները։ Ներգրավումը ստեղծված է Սերգեյ Փարաջանովի նրանքույնը ֆիլմին ոգեշնչված։ Ըստ աղբյուրի նրանքույնը ապարային ներգրավման Հայաստանի առաջնախաղը տեղի ունենա 2024 թվական մարտին Սպենդարյանին անվան Բրայն եւ Պալետին ազգային ակադեմիական թատրոնը։ Լուրը ավարտին կոնկոնտրիկ զարթնի լաո մացեք բարյավ։